Բարև բոլորին, ձեզ հետ է Food Channel-ը։ Այսօր մենք խաղանք Keyboard Escape, սա երկրորդ մասն է, բայց այս անգամ կխաղանք ասենց ասած challenge-ով։ Challenge-ն այսպիսին է։ Ես կարողանում եմ հասնել մինչև 10-րդ էտապը, 10-րդ էտապն էլ կարող եմ անցնել, բայց դա շատ երկար է լինում ու դժվար։ Դեռևս այդքան էլ լավ չեմ անցնում, անցած էլ չկամ։ Այնպես որ երեք անգամ պետք է անցնեմ իններորդ էտապը, երբ դա կատարեմ, անջատում եմ այս վիդեոն։ Նենց որ եկեք սկսենք։ Ու հա հիշեցնեմ, որ նկարագրության բաժնում կլինեն իմ ընկերների ՀՅՏ Dragonfly ու Games World Man ակաունտները, դա իրանց ակաունտներն են, ինչպես գիտեք։ Այնպես որ բաժանորդագրվեք նրանց, ինձ և եկեք շատ, ինչքան կարող ենք շուտ, այսինքն հասնել 50 բաժանորդ, որպեսզի ուղիղ եթերը մեր մոտ բացվի, մենք երեքով կարողանանք ուղիղ եթերներ գցել։ Նաև կոմենտներում գրեք, թե ինչպիսի խաղեր եք դուք սիրում, այսինքն կապ չունի Roblox-ի կամ Brawl Stars կամ էլ ընդհանրապես ուրիշ խաղ, ասեք, որպեսզի ես իմանամ ձեր սիրելի խաղերը, ձեր կարծիքը վերցնեմ և ինչ-որ խաղեր խաղամ։ Ստեղ ընկա։ Արդեն 2 րոպե անցել է, դեռ հասած չկանք, բայց եկեք հանգիստ գնանք։ Ի դեպ, մոռացա ասեմ, եթե շատ շուտ ավարտենք challenge-ը, ամեն դեպքում ես կփորձեմ անցնել 10-րդ էտապը, որպեսզի հետաքրքրությունը շատ լինի վիդեոյի մեջ։ Ժողովուրդ ջան, ես ստեղ հասա արդեն, մի քիչ առաջ տվեցի, քանի որ մի քիչ կախում էր, բայց արդեն լավ է։ Եկեք խաղանք։ Չենք հասցնի, ես արդեն հա, բայց ընկա պատահական։ Ստեղ էլ ընկա։ Շատ շուտ ինձ թվում է չենք կարող հասնել, բայց կփորձեմ ամեն դեպքում։ Եկեք կամաց, հնարավորինս կամաց անցնենք, որ պատահաբար տարօրինակ բաներ չանենք ու չընկնենք։ Եկեք էս էլ անցնենք։ Ճիշտն ասած, իմ մոտ կախում է, ինչի համար ներողություն եմ խնդրում ձեզ։ Դրա պատճառով էլ, որ դետալներ խաղի մեջ չի երևում, բայց դե արդեն առաջին անգամ անցանք։ Եկեք շարունակենք։ Ստեղ մահացա մի անգամ, ստեղ ոչ։ Եկեք սա։ Այս ամառվա միավորը վերցնենք, ճիշտն ասած, չգիտեմ, դա հետո ինչի համար ենք ծախսելու, բայց դե հաստատ կարևոր բան է ինչ-որ։ Կանցնենք էսը։ Եկեք սպասենք։ Այսինքն մենք վերցնում ենք ու արդեն երկու անգամ հասել ենք մինչև 9-րդ էտապը, այնպես որ կարող է հասցնենք և դե։ Մի քիչ առաջ գա։ Շարունակում ենք, ժողովուրդ ջան։ Ի դեպ, եթե նկատել եք, այսինքն նայում եք իմ շորցերը, երևի տեսած կլինեք, որ ես այնտեղ անգլերենով եմ նկարում, բայց չգիտեմ, հնարավոր է որոշ բաներ ապագայում նկարեմ նաև հայերենով, բայց դեռևս անգլերենով է։ Դե ինչ, երրորդ անգամ հասանք ու արդեն հանգիստ կարելի է փորձել անցնել։ Ասեմ, որ 10-րդ էտապը շատ դժվար է իմ համար, ինչքան էլ որ ես 87-րդ փուլ եմ, իսկ այնտեղ 80-րդ ա պետք։ Դեռ ամենալավ արդյունքս եղել է, որ ես հասել եմ մոտավոր կեսին, բայց ավել չէ։ Շարունակում ենք, ժողովուրդ ջան։ Գանք ստեղ։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք։ 88-րդ փուլ հասա, ինչ ուրախացնում է շատ։ Հաջորդ возрождением դեպ ես կարող եմ անել արդեն 100-րդ փուլում։ Շատ հեռու չեմ, բայց ցավոք սրտի դե մոտիկ էլ չէ։ Դե ինչ, ինչպես խոստացել էի, քանի որ իմ կարծիքով մենք մի քիչ շուտ հասանք, այսինքն 3 անգամ մինչև էս էտապը, եկեք փորձենք էս մյուսը անցնենք։ Ես միանգամից ընկա։ Ժողովուրդ ջան, ցավոք սրտի, ես որոշել էի անջատեի նկարահանումը, փորձեի հասնել այդ էտապները մոտավոր, հետո նկարեի, բայց հիմա խաղը ակտիվ ա, որ շատ ա, կոնկրետ մեր սերվերում ու կախում ա ինչի պատճառով։ Որոշեցի թողել հաջորդ վիդեոյին, երրորդ մասին, որը երևի կլինի մի քանի օրից։ Ու այդպես, ինձ որ շնորհակալություն դիտման համար։ Չմոռանաք, անպայման կմտնեք, կբաժանորդագրվեք իմ ընկերների ակաունտներին, որոնց ալիքները նշված կլինեն նկարագրության բաժնում, եթե Dragonfly ու Games World Man-ի։ Դե կոմենտներում կարող եք գրել ձեր սիրած խաղերը, որպեսզի հետո ես խաղամ դրանք։ Ու այսքանով այսօր կբավարարվենք։ Դե ինչ, ցտեսություն։